Ուշադրություն Fastnet-ը շարունակում է իր 20% զղջի ակցիան մինչև հուլիսի 31-ը միջազգային հեռախոսակապի բոլոր ուղղություններով։ Ամրագրեք ձեր հեռախոսահամարը, ստացեք 1000 դրամ բոնուս եւ խոսեք 20% իջեցված սակագներով։ Գրանցվելու համար զանգ արեք 54 73 20 հեռախոսահամարով։ Վիտամինի բեմում բողոքողներ։ Բեղլու Մստիսլավ Մստի Արա Անգեր ջան Ես վերջերս ընկել էի Վասպամենյանյանների գիրկը Արա էդ ինչ վատներ մեր մանկապարտեզ ընգր Ձեր մանկապարտեզներ վատ, մեր մանկապարտեզներ վատ Մեր մանկապարտեզներ վատ ընկեր ջան Մեր մանկապարտեզը այնքան վատներ, որ ճաշարանում հաց կերանք հաշիվ բերին Մեր մանկապարտեզը այնքան վատներ, որ լեգոներով տուն սարքին, կադաստրից եկան քանդին Մեր մանկապարտեզը այնքան վատներ, որ դաստիրակը անդաստիրակ էր Մեր մանկապարտեզը այնքան վատ էր, որ դայակին ասենք երբ ենք հաց ուտելու, ասես դուք չգիտեմ, ես հենց մի խզարում եմ Մեր մանկապարտեզը այնքան վատներ, որ հաց ուտելուց դայակը ասեց գարաժբաց ու մաշնեն մցրեց բերանս Մեր մանկապարտեզը այնքան վատ էր, որ շատ ուշ ժամերին մենակ փչովի կուկլեկով էին թողում խաղային Մեր մանկապարտեզը այնքան վատներ, որ դայակին ասի քթիցը սարունա գալի ասես լավ էլ չեմ խփի Մեր մանկապարտեզը այնքան վատ, որ քելբաջարի չաստումով իրան վատ էր պահում բերում են մեր մանկապարտեզ Մեր մանկապարտեզը այնքան վատներ, որ մեր խմբի Լիլիթիկը ստիպված ամուսնացավ, որ չգա էլ Մեր մանկապարտեզը այնքան վատ էր, որ հողերի հետ խաղալուց դիակ գտանք Մեր մանկապարտեզը այնքան վատներ, որ նոր տարվան ձմեռ պապին եկավ խաղալիքները տարավ Մեր մանկապարտեզը այնքան վատ էր, որ ձմեռ պապին եկավ հետ տվեց տոնածառի տակ Մեր մանկապարտեզը այնքան վատներ, որ կռիվ խաղալուց դայակը սվինդանակը տնգցրեց Հակոբիկի ուսին Մեր մանկապարտեզը այնքան վատ էր, որ հարուստ երեխեքը ճիշիկ էին անում ուրիշի տակ Արա լավ էտի մանկապարտեզ չեղ էտի մնգոյ է Մերժվածները հոգեբանական ակումբում Բարզես, բարի գալուս մեր հոգեբանական ակումբ։ Այստեղ հավաքված են մարդիկ, ովքեր սարսափ ֆիլմ նայելու փոխարեն նայում են հայելու մեջ։ Մարդիկ, ովքեր չեն սիրում սոխով ճաշ, հանում են սոխը մեջից, ճաշը թափում են ու սոխերը ուտում են։ Եթե սովորական մարդկանց առաջին բառը եղել է մամա, նրանց է եղել է վախ մամա ջան։ Մարդիկ, որոնց շալվարների ձագերը հաչում են։ Այսօր մեր հոգեբանական ակումբի հաջորդ հերթական սեանսն է եւ նրանք պետք է անձնեն քննություններ։ Հիշեցնեմ նրանց, Մհերը մարդկանց վրա թողնում է տգետի տպավորություն։ Նարեկ։ Մարդկանց վրա նարեկը թողնում է լապատկի, ժեշտի եւ տարբեր մետաղյա իրերի տպավորություն։ Ստյոպ։ Ստյոպը մարդկանց վրա թողնում է մահացածի տպավորություն։ Նրա ամենասիրած բանաստեղծությունն է ապրել, այնպես ապրել, որ սուրբ հողդ երբեք չզգա քո ավելորդ ծանրությունը։ Վահե։ Արտաքին տեսքի եւ բնավորության պատճառով Վահեն մարդկանց վրա թողնում է գառի տպավորություն։ Ասել է ժամը 9-ին քննություն կա, 9-ից կեսա ինչ եք ուշացել։
Մեր ինչի ես ուշացել։ Ես գնացել էի գյուղ, պապին էի օգնում, ծառ էի տնկում, տուն էի սարքում և երեխա էի ունենում։ Նարեկ դու ինչ ես ուշացել։ Կռվի մեջ էինք է։ Որ լուրջ բան չի եղել։ Չէ, ուղղակի ստեղ գալուց մի հատ աղջկա վրա էի ծռվել, հետո աղբերները լոմերով ու երկաթներով եկան վրես կռիվ, լավա լոմերից մեկը ծանոթ էր չծեծեցին։ Ստյոպ դու ինչ ես ուշացել։ Մեր տան բոլոր ժամերը կանգնած էին մնացել, դրա համար էլ ուշացել էի։ Վայ, քեզ ինչ էր եղել, ինչ ես ուշացել։ Դե ես առավոտ ժամը 8-ին ակլոր էի դրել որ զարթնեի, հետո պարզվեց մոռացել եմ ակլորը վիբրացիայից անեի։ Լավ, եկեք տոմսերը քաշեք, նստեք, քննությունը գրեք։ Պարոն հոգեբան, ես չեմ պատրաստվել քննությանը, պապիկս մահացել էր։ Ցավակցում եմ, մեծ էր։ Հա, բայց բժիշկները ասեցին այդքան էլ լուրջ չի, որ դեղերը խմի կլավանա։ Վայ, քաշի նստի գրի, հա, ինչ կարաս։ Արի Նարեկ տոմս քաշի։ Ես ինչա, կաշարք։ Չէ։ Ես ինչ ալյումինա մեջը։ Ուղեղ է սա։ Մեր արի։ Կաշարք ես բերել։ Կաշարք, ես երբեք կաշարք չեմ տալիս, ես իմ ուղեղով կստանամ, վերցրեք, ես է իմ ուղեղնա։ Ստյոպ արի քաշի։ Ես ինչ 200 դրամա։ Կաշարք է։ Կարող է գիտես մերելիս դաչա, տոմսդ վերցա նստի։ Պարոն հոգեբան, մենք որ քննությունը հանձնենք մեզ փող տալու եք։ Փող ինչի պետքա տամ։ Տեսակ, բա որ ասում եք քննություն չհանձնենք, գնանք պղինց հանձնենք։ Այս խնդրում սխալ կա, պարոն հոգեբան։ Ինչ սխալ վայ։ Գրածա գարը ամսական տալիսա 20 կիլոգրամ բուրդ, բայց վիզաս կդրեն, թե տենց բան կա։ Պարոն հոգեբան, ես երկրորդ հարթիչ թեմայով պետք է լներ։ Երկրաչափության։ Բախի է իմ մոտ մարոժնու մասին գրած է գտնել կոնի բարձրությունը։ Հենա, ես իմ մի արսել կիսատ է գրած։ Ոնց է կիսատ մեր։ Գրած է 5-ին գումարացինք հավասար է, ու էլ բան չկա գրած։ Արա ասա տպում եք միջև վերջ տպեք, էլի։ Նարեկ էդ ինչ ես անում։ Խնդրից պատասխանն եմ փորձում գտնել։ Ինչ խնդիր։ Գրած է ինչքան ջերմաստիճանում եմ հալում երկաթը։ Վայ, այդ համ կապույտով ես գրում, համ կարմիրով։ Ադե մի անգամից սխալների սուղումներն էլ եմ անում։ Մհեր օգնի, էլի օգնի, մհեր։ Արա դե զզվացիր էլի, օգնի։ Մեկն էլի քեզ օգնի։ Լավ, ես գրել եմ, վեկալ արտագրի, բայց հետո կտաս, չէ ես է արտագրամ։ Տղեկ, շունն ու կատուն ով է գրել։ Ոնց, չգիտես, Մեծն Թումանյանը։ Այ ժեշտ։ Մեծն Թումանյանը չի գրել, Հովանես Թումանյանն է գրել։ Ստյոպ, մոտդ կարող է ավելնորդ գրիչ լինի։ Չէ։ Դե անեցի վերցրու։ Նարեկ հիմա ինչ ես անում։ Խնդրի պատասխանն ես ստուգում։ Պարոն հոգեբան, ես առաջի հարցը լուծեցի։ Ապրես Ստյոպ։ Աստված դենդ լսեր։ Տղեկ, հենց քննությունս լավ հանձնեցի գնալ եմ ստրիփ քլաբ։ Որ պարուիներին նայես։ Չէ, տրուբին։ Վերջացավ ժամանակը, բերեք հանձնեք։ Ես 100 դրամը վերցրու կես ժամ էլ ավելցրու։ Կարող է գիտես ինտերնետ կլուբա։ Բերեք, տեստերը բերեք նայեմ, չեք արել։ Պարզա։ Տղեկ, աշկիս վատ եմ գրել։ Պապան էլ ասեց հենց 2 է ստացել, տուն չգաս։ Տանը մարդ չի լինելու, կգաս մորքուրենս տուն։ Ձեր թեստի պատասխանները արդեն պարզ են։
Հա, վերջ, մենք արդեն ընդունվել ենք Օքսֆորդի համալսարան։ Հա, բոլորդ ընդունվել եք Օքսֆորդի համալսարան, գնացեք դասի։ Ջան, պարոն հոգեբան մի բան հարցնեմ, էլի։ Օպերայից Օքսֆորդ որ համարն է գնում։ Իսկ այժմ սիրված Edge վիտամին քլաբի բեմում Գլխավոր հովանավորն է Նորտուն շինանյութի խանութների ցանցը իր պաստառների մեծ տեսականիով, սկսած 1300 դրամից։ Ցուցադրման հովանավորն է Art Food ընկերությունը իր ամառը բնական հյութերով։ Անի պաղպաղակ, այս վիպ, կարևոր են նույնիսկ մալուկները։ Օդորակիչներ Mitsubishi Electric, պաշտոնական ներկայացուցիչ Կոնսել ընկերություն։ Գյումրի, գարեջուր իսկական տղամարդկանց համար։ Ցուցադրման հովանավորն է MAP ընկերությունը իր զոլոտոյ կոնյակով։ Դուք կարող եք փոփոխել ավանդի մեկարժույթը մյուսով, զարգացման հայկական բանկ, ցուցադրման հովանավոր։ Սուպերակցիա Նորտուն շինանյութի խանութների ցանցով։ Ջերուցեք ձեր բնակարանը իտալական ֆոնդիտալ եւ Նովա Ֆլորիդա գերտնտեսող կացաներով եւ ստացեք 20% զերծ, անվճար տեղադրում, ավելին, ստացեք նվեր 4-նոց եւ ուշադրություն։ Գնեք ջերուցման համակարգ մինչեւ հուլիսի 20-ը եւ բոլոր խողովակները ստացեք անվճար։ Նորտուն շինանյութի խանութների ցանց։ A small town lit with a ruby, lathe them with down, duties of gossamer and hibernate. Amare, amenor. Շատ սիրելի Անի պաղպաղակ, այս վիպ, կարևոր են նույնիսկ մալուկները։ Դուք երբևէ չեք տեսել նմանատիպ օդորակիչներ։ Այնքան էլեգանտ եւ նուրբ, կարծես արվեստի մասնիկ։ Տեխնիկապես անթերի եւ բացարձակ աղմուկ։ Կատարումը զուտ ճապոնական։ Անգերազանցելի ճապոնական որակ եւ ուլտրաժամանակակից իտալական դիզայն։ Օդորակիչներ Mitsubishi Electric, Kirigami Zen մոդելային շարք։ Mitsubishi Electric, պաշտոնական ներկայացուցիչ Կոնսել ընկերություն։ Ինչ եք մուսկուլներդ չռնայում, գործները տարեք։